Ամեն անգամ, երբ ես այստեղ ձեզ հարց եմ հնչեցնում, դրանից հետո ինձ տարբեր ընկերներ զանգում են եւ բարեկամաբար հորդորում են զգույշ լինել, որովհետեւ մի օր գլուխդ կուտեն, մի օր կձերբակալեն, չգիտեմ, պայծեստում մի բան կանեն քեզ հետ։ Ինչպես տեսնում եք, ես հիմա այստեղ եմ ողջ-առողջ, ոչ ձեր կողքին, բայց ձեր առջև կանգնած։ Ինչ վերաբերում է ձեր ասած ձեր սպառնալիքներին, որ դուք հերոսաբար կենդանի եք մնացել եւ եկել էստեղ կանգնել, ես ձեզ ուզում եմ մի գաղտնիք ասել։ Ձեր 90%-ը 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում քվեարկելու է մեր օգտին։ Գիտեք ինչի՞, որովհետեւ դուք ինձնից լավ գիտեք, որ հակառակ որևէ պարագայում այդ այսօրվա ընտրանքի իշխանություններից որևէ մեկի պայմաններում ձեզ այս նույն գործունեության համար սպառնում է հաշմանդամություն առնվազն։ Դուք դա ինձնից լավ գիտեք։ Եւ ես ձեզ բոլորիդ վերաբերվում եմ որպես մեր ընտրողի։ Դուք չեք կարող ուղղակի 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում մեր օգտին չքվեարկել, որովհետեւ հակառակ դեպքում դուք մինիմում մնալու եք անգործ, մաքսիմում ձեզ սպառնում է հաշմանդամության գուցե թեթև, բայց կար, եթե շարունակեք օգտվել այնպես ձեր խոսքի ազատության իրավունքից, ինչպես հիմա եք օգտվում։